Երկջուհի Լիլիթ Հովանիսյանը մշտապես սիրված է եղել հասարակության կողմից, դա փաստում է երկջուհու անվաշուրջ պատտվող դրական լուրերի գերակշռումը։ Ֆեյսբուքյան օգտատեր Անահիտ Սարգսյան իր էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասված է. Մի քանի օր առաջ մտածում էի, թե ուր է կորել Լիլիթ Հովանիսյանը։ Իրենից չի երկար ժամանակ է լուրը։ Ու այսօր շատ պատահական քաղաքի զբոսայգիներից մեկում տեսա Լիլիթին որդու հետ զբոսնելիս։ Աչքերիս չէի հավատում, ապշած էի։ Այդքան հասարակ, այդքան գեղեցիկ, իսկապես իդեալական էր ամեն ինչ։ Տեսնելով Լիլիթի հոգատար վերաբերմունքը, երջանիկ հայացքը հասկացա, թե ուր է մեր սիրելի երգչուհին։ Նա իր ընտանեկան երջանկությունն է վայելում, և ես անկեղծ ճատուրախ եմ նրանց համար, գրել է օգտատերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։